Pare se le Georgian, eso es un certicón, eso no come mel Free Fire, o eso agist, no en vez de das vez en el rabno, bets me cor, ya no chunek negarlo, bets de, ahora más hincha poche Georgian, porque ya no chukere de das no vez en chas vez en negarem, de la vez en negarem, hamel, eso tuin banera dursekel, chinerts. Չգիտեմ որը կլինի Free Fire-ի չեմպիոնատը, մելի Free Fire որը սիրես կարճ ասած։ Օրումս դուրս եկել նոր սաբիցիաս, դե կակտենակ, ըստե խայլավել կա, ամս գլավնի վեշ էդի նոր պիտոմենցնան, լե գրեք նոր պիտոմենցը ձեր համար ոնց է, ու նավակը շատ հետաքրքիր է այդ պիտոմենցի նավակը։ Ամս դու ինչ երա մորանքը, ուր է պիտոմենցը, ուրա լավ է, հեմ երբ է որը շկո պիտոմենց կա, հեսը պիտոմենցի անունը զվերը, եսի մինչը ստեկայան երկու էմոցիա, էմոցիաները իհարկե ձեներով է, իսկականից ուրախ եմ, որ ձենով էմոցիաներ կլինեն, ուղղակի բաներ էլ ժամանակ ես վերջերս էլ ասես պիտոմենցներ կան, որ ձեներ չկա էլ բաներ վերին, էմոցիաներ վերին, դե ես պիտոմենցը մենք վեկալ ենք աբսոլյուտնա բեսպլատնո իս զադանյաների տեսքով, ստեղ ժողջյան կա սկին ու շատ լավ է, ամստե հա պիտոմեսներ բաներն են փողել, նրանք ստե ոնց է, այն վաղ ստե չենք վեկալում, ստե ոնք ոնց է, և ուժեղցնում ենք, հիմա այն պիտոմեսներ լրը ուժեղացած է, չեմ կարող ցույց տամ, բայց խոսքի ստե սենց կտցնում եմ ու սյո, ինքը իմ կողը կայնուզը, բայց դա չի ամեն լավը գորիլանը, լավ անցնենք առաջ ժողջան, հաջորդը որ մեզ երևի ավելացել են, էսի նոր էս ֆունկցիան, որտեղ մենք վերկալում ենք զենքի սկիներ ու հեսա արդեն էս մի քիչ լցրել եմ նաժը, ուստի դիգը լցրած չի, UMP-ն չէ լցվել, ես խոսքը ուզում եմ վինչես ինչ է դրաբավիկը լցնեմ, բայց այդ դրաբավիկը չի լցվել, բայց ստե տալու է էսկլուզիվ սկին, սս կապույտ պլյուս ուրում, պլյուս տոշնես, մինուս սկորս, դուք գրեք հոմերում ոնց է ձեր համար սկինը, բայց իմ համար թեթևի, լավ եսի ստենց ռեժիմը, որ ստենց որ տանիսվինի բան էլ կա, բայց հիմա չգիտեմ ինչ տիպի է, դե որ բացս կտենանք էլի, ովհամաս հաջորդը ժորջան արսինալի մեջ փոխվել այս արսինալը, գիտեք ովհամաս նոր դրաբավիկ, կորա դրաբավիկ, որը համ գրանյամիոտը համ էլ բան, դու ասա հիշում եք էլ ոնց է դրաբավիկը խփում, ոնց որ ֆամազն էր մեսովը, բլեր չէ հիմա չէ խփում ջան, լավ օրմը սինքը ոնց որ ժորջան ֆամազի պես էր խփում երեքատ պադրոն, բայց մի քիչ ավել ուռնով, մեկ էլ ինքը ունի հատուկ ռեժիմ, գրանիկի ռեժիմ, որ կաս բան ոնց էլի գրանատը կցում ես տրակում էլի, համարյա գրանիկի պես էլի, ու սյո ստելի ուրիշ զենքեր չկան ժողջան, լավ անցենք ուրիշ տեղ, լավ պերսոնաժներ են փոխել, մատ ուզում եմ ձեզ ծուստամ ովքեր են փոխվել ժող ընդհանրապես, ուրեմն փոխվել են ընդհանրապես ժողջան, կանք ծուստամ չեք սենց նաբորներ նայք էլի, ուրա մորեցին շատ են որո, յուղ առաջինը փոխվելա ֆորդը, հլը նայք ինչ դիպիա փոխվել, էմոցիայով էլ արդեն խոսալ կարա բա փոխվավ բան, նավապետից դարավ չգիտեմ ինչ, ու մեկ էլ Լևի ու փոխվել է բան Օլիվիան, բաշխե չես էլ ասել որ Օլիվիանը, երկու պերսոնաժներն են խոսում են արդեն, խոսալու ձևել ունեն,
Ներդ դուք արդեն խաղի մեջ կտենաք, եթե չեք նայել, ու եւի վсё, ստե։ Ա Ժորժ ջան, նոր ֆայլանտ եմ ասել։ Ուզում մեկ ուզում եմ ձեզ էլ ցույց տամ։ Ա չէ, չեմ կարող առնեմ։ Արա հեսա մտնենք ֆայլանտ, ու ստեի առաջինը որը տենում եմ Ժորժ ջան, նոր լուտբոքսը, պուպոքսը, հաջորդ մաշնո վայ մամո ջան։ Խոսքի ափսոս է բեսպլատի ֆայլանտ չկա, դե չես կար, դե չկ վեկալին։ Բայց սիրուն է էլի։ Դու գրեք կոմերում։ Հաջորդը Ժորժ ջան, սցենա Free Fire որը սիրես։ Հետո բան, սունկա, բայց սիրուն է սունկեն։ Հաջորդը Ժորժ ջան, կատան։ Բայց դե Ժորժ բանն չի ասնի կատակլիզմին։ Խոսք կատակլիզմին է, հիշու՞մ եք ինչ ձև էր։ Բանը ստասը մորըցը։ Խոսքի գույնը փոխում էր, համ կարմիր էր, կարմիր դառնում էր կապույտ։ Դե ավեսին էր հաջորդը Ժորժ։ Հաջորդը բանի սկինը Մաքիո, այդ է ցուստուր զզվա։ Էսի կամ Ժորժ ջան, շատ են ասում են չի գիտի մի չի սկինը, բայց ես իմ ուտեմ Մագիոտի սկին եմ հիշելով, եթե որ ճիշտ եմ ասում։ Ու Ժորժ ջան, նոր էմոցիա որը լինելու այս ֆայլանտի մեջ, դու գրեք կոմերում լավնա վատնա, բայց իմ համար ստեզ մտից։ Ու վերջինը Ժորժ ջան, սկայջետ որը ինչ ասում ստե, ու տանկան կվրցնես, ու ես բանը կատալը սկայջետը, համարը ես վերջին կարոս է վարտուն է պես էլի։ Սյո, ստե ֆայլանտի սպերծան, պերսոնաժները ծուստվինք, ժող նոր պերսոնաժ ավսոս չեն ավելացել ծաբնովի մեջ։ Հաջորդը ինչ, ինչ մնաց, հա, մատ ծուստը պարտադիր, ես դիսկոտեկայում հայտնվել է նոր երկու նոր բան, որը բան ուրը սկորը էսի չգիտեմ ինչ այս տելնելու, մեկը բան ստե Անգեսկյան, Անգելը նկարած, Անգել դե հրեշտագի թևեր կարճացած, ստե ինչ-որ Անգեսկի սաբից է նելու, չգիտեմ տենց հետաքրքրի տենց ստե ինչ կլինի ընդհանրապես։ Հետ դուք գրեք ձեզ զագատկեքը, դե լավ, ես վագի ձեզ ցույց տամ ինչ-որ փոխվել է Ֆելա Ժորժ ջան, ու էլ ինչ էր փոխվը, հա, եստե ինչը, ինչ բան չեն ավել, ասել նոր, նա եստե, արա, նոր մակիտս կիկուպ Ժորժ ջան, չը մորանը, որ բան ավել ասել են, ինչ է, նաբոր լիսնե բոժոր, հետո նաբոր պերը, եպ պերը, հգոն, չէ, լավ, հավեսկը, դե էսի իմ ամենասիրած նաբորն էլ դզբի։ Ես իմ ամենասիրած նաբորն ա Ժող, բայց չգիտեմ ոնց սր անիմացիան հաստատավ ա հիշում ես անիմացիան, հետո հիշում է դնի լայք։ Ժող ջան, հաջորդը ես աղջկան, դու գրեք կոմերում լավն ա ձեր համար թե վատը, իմ համար նորմալ ա։ Շնածուգը, առանց շնածուգի ով կգնա։ Մեկը Ժող ջան, շելկոչիկը, շելկոչիկը դե շուտ վա ալմասնի ջեքպոտ էր 21 թվի օրը, այս նաբորները որ նայում եմ մորը բեսանտ են լավ օրերն եմ հիշում, եկ գնաց։ Հաջորդը Ժորժ ջան, նոր ռեժիմ, փոխվել է այս լագատիպները, ու Ժորժ ջան ավելացել է նոր ռեժիմ, ախոտանա զոմբի, կա 3 ուրվնը, առաջինը լեղկո, հետոսի նորմալն է ու սլոժն է, ու ամենը դժվար է, նոր ջեր հեշտ, նորմալ ու դժվար, կարճ ասած։ Ես ռեժիմը չգիտեմ դուք ոնց, մտերեք լավ, եկեք գնանք տրեներով կամ փորձենք նոր զենքը, ու չգիտեմ ինչ ասեմ։ Հա, մեկ էլ Ժորժ ջան, չգիտեմ ինչի ինչ-որ զատկսը նստավ, այն պերսոնաժները ուժեղցնել ֆրագմենտները իջսել են, ոնոք այն վաղթի 5000 բա ֆրագմենտ պետք հավաքեր բանաներ ուժեղացնել պերսոնաժիտ, հիմա բան փոխել են լրիվ, լավ եկեք բան վեկալ եմ այդ նոր դրաբաշը, դրաբաշը մեկ էլ ուզում եմ պատանի անիմացիա ծուստամ, հաստատ գոնե ով տեսել եմ մտել եմ ծուստալու, ինչ տարբերություն, լավ դե դրաբովիկը նայք ոնց է խփում, ինքը խփում է 3 պատրոն, ուղղակի ես
Մի հատիկ եմ կտացնում այդ։ Ու ժողջ ջան, վսյո, ինքը ունի էլի ռեժիմ, բայց հիմա ուր է նշան, այս այդ նշանը, ու ես դրեցի արդեն գրանիկին ռեժիմը։ Դու գրեք ոնց է ձեր համար, ժողջ ջան, իմ համար նորմալ է, Կարենն արդեն զենքերը փոխում, արդեն գրանիկը մտցնում մեջը, բայց դե լավ, լավ, լավ։ Վերջինը ջորջան կատանի անիմացիան։ Էսենց կատանի անիմացիաները ջորջան։ Բայց բեսանդ իմ դուր եկել ես կատանի անիմացիան։ Է դու գրեք քոմերում ում ով սենց կատանի անիմացիան դուր եկել է։ Լավ սենց ում դուրն եկել ես անիմացիան այդ քոմերում գրեք։ Պեսանց սենց սիրուն է էթում, ոնց որ իսկական սամուրայի պես կրվես, ձեն է լայլ հետաքրքիր, հիմես առանց ձեն եմ խաղամդը, չէ։ Ոնակ ես անիմացիով պեսան դզել է ժող, գիտեք ինչն է դզել, մարդ է դեն կրվանում, գող գնաս կատանը ոչը քերի իրան անգամից, ու շատ լավ անիմացիայա ժողջում, դու գրեք կոմերում ինչ կարծիք ունեք, լավ, ելնենք գնանք ուրիշ տեղ արդեն։ Պարտադիր պետք է սենց նա նոր սավիճաներն եմ ասրել, չգիտեմ մի քանի օր մի ֆիչը սկինավոր պետք է բրև մսնեն, ման կնի արա 4 հատ մի ֆիչը սկինավոր արա, հե տենանք ով լիչնի աստրավով։ Նավ որ կլոն լավ էլի, որ ոնց նաբուրը դենց չունեցարը։ Չեն ձելես նաբուրն այդքան էլ էլ պոպուլյար չեն ախպեր, խոսքի ամենա օլդսկի ամենահին բաներն էր, ով է հիշում։ Դե լավ, հնդեկիք ես ուրիշ բանի համար եմ ստեղ, չէ, չեմ ձեր հետաքրքիր չէր ինչ են ավելացնում, ինչ չեն ավելացնի, ֆուտբոլի դաշտը ժող, դզել են, որ սող չի գոնլա, մերնակ իրան, ես եմ մտախաղ, կանք հիմա նստեմ նայեմ իրանց խաղը, մեծ սիրունը, մերնա, ուրա գնդակը ոպշե, մտնենք մատ քերենք կամ մատ կատկը, լավ էրը գնանք, բայց էլ ես ցիկ նոր կարտայի անիմացիան ժողջ ջան, խոսքի դու վազում ես սենց կաս բաներ անց քաշեն, էլ քեզ էսը չի խանգարի, փոխվ մոտը բեսան ֆրի ֆայր չունի հիմա, ահա սյո ով մխեց ով կրեց, ես հա կարմիր, ես հիմա այս տուզ եմ ջան, արեք արա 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 գնդակը գնդակը արա, ուր ես այդ մայ ապուշ Գյուլա, գյուլա, ապրիս, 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 ես, սը կասըն ձեզ, իսկ կմ պրոխաղցով որն արա, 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 կամաց, կամաց, մխին կայո, շուշուտ, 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 բզը, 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 այո, արա, արա, գոլ, գնա, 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 ու, մխեցինք, այո, լավն էր, շատ լավնը, հազիվ գոնես ֆուտբոլի դաշտին ինչ-որ օգուտ տվեց, թե չէ ինչ էր են վաղթ, դե հաստատ, լավը, շատ լավը, որ սենց սիրուն բաներ մսում են ֆրի ֆայերի մեջ, հույս ունենք էս տրեներով կան ավելի կզարգացնեն, խոսքի ձմեռն է խո, աչի արդեն ձմեռ լավ, մորցենք, որ մի քանի օր արդեն ձմեռ արա, ասի խոսքի հոկեի բանն է մտնեն, դաշտ է նոր պայմա, որ բան չես կարան, բայց դե ժողջ ջան, սիրուն է դաշտը, հաստատ սենց ռեժիմներ հույս ունեմ մելիք մտնեն, ֆուտբոլ, մուտբոլ,
Բայց էսի բեսան չի ստզող չէր, գիտեք ինչի։ Էչ ես նս պիստոլետը գյուլել է, դե հետաքրքիր չէ էլի։ Վայ արա, մխի։ Դե չէ ամենա հետաքրքիր ժող, էդի բանովն է։ Ամենա հետաքրքիր ֆուտբոլ էդի ոտով խաղալն է, դե չէ, ես ինչ է, որ մենք հիմա խաղում ենք։ Ոնց որ ոչ թե ֆուտբոլ ես խաղում, այլ զենք, բան, հրացանով խաղում։ Ես ընդ ձայլ ռեժիմն է, եսի ոչ մի բան չունեմ ասելու, Free Fire-ը ինչքան գնալով զարգանում է, տղեք։ Եթե դուք ուզում եք բան ունեք, ինչ ասեմ, ուզում եք այս դաշտը մի քիչ ավելի սիրուն լինի, խոսքի, օրինակ այս ինչ այստեղ, խոսքի այս հատվածն է, խոսքի Free Fire-ը ռեկլամները հետ հարար, ինչ սիրուն կլջեն, խոսքի ռեկլամ, խոսքի այստեղ նստած ստադիոնը նստած նայում են, Մեզ ընդ սիրուն կերնի ժող։ Դե չեն ընդ սին չէ, որ ես նոր ասենք, դե լավ, եսի Free Fire-ն ա զարգան մախաղը, հիմա շատ բաները փոխվե, հիմա եսի տուշով է ոստրվա, տաժում ենք ստե ֆուտբոլ, մուտբոլ, ավտո կոմկա, որը բես կոմկը լավ կլներ է, տրեք հրմբատ ուղակի սենց անգղծեն հարդ են տալիս, պադասխանացնեն եք էլի, ինչ ավտո կուզնեք Free Fire մեջ տենեք, ոսկի Lamborghini էլ եսի մի ինչ, ոսկի պատկասում ես Free Fire-ը խաղում, ու հետու բան, բանի մեջ, նի դորջարի մեջ կայֆերի, կշում էթ մեզ է, հելը մտ գրեք կուզնեք էդ ես բան տենեք Free Fire-ը, դե չէ, ոսկի, դե չէ, հիմի կու ավտոներ ես ինչ տուղտը ավտոներ են, Քիչ ու քիչ ախպեր ջան։ Նա վելն է։ Դե սենց ժորջան փոխվել ան, ինչ ասեմ լավ էլ, դե զաս պճած խաղա դարը։ Նաք ժող հեմատ պանում է, հետ ենք ստե ինչ են տերված։ Այսնով բաններ, որ թվիստ։ Ես տար, հա 2022 թիվ, սենետ է, հոսը պրայտո, հա, հիշի ասի, որ չեմպիոնատներ, ես տարվա չեմպիոնատներ, հա, չէ դի ինչ պանա, որ չէ հիշեմ, հա, ստեն հա, հա, չեն ավելացրել, թե չէ, ստեն եվ ինչ, որ ավելացրել են, եսի ոնց էր, Կադավշին էին, եսի նոր տարվան, եսի երեքն էլ նախ տեղերը, չէ, այս էր մենակ, բանը վերել, իհով էր հիշում, էր հին մագազին է, միակ բանը որն էր ստեմ, բանը, ես վրե, ես էր, հետո բան, Սարյան աբոյի է, որը նոր տարվանց աբնվարին 21 թվին, ես երկուսը մցրին, հետո Կադավշինան որ եկավ, չորդ, ես է ավելացրին, Նորտարվան էլ զնագնդիկ, սիվ, ուրիշ բան չեմ փոխը, վապ չեմ, մենակ ստե եվ ես տարի ֆուտբոլ դաշտը, արդեն վապ չեմ, սաղեն հետաքրքի չին ես ֆուտբոլի դաշտը, հետո կարեն են մատ հետաքրքի բան կմցնի, այնակ առաջինը կամով էր, որ հիշում որ ես բաքսյոսկի բանը որ մցրին, հետո եվ ես բաքսյոսկին ավելացրին, հետո կինո թատրոնը դրանք աշխատում է, բաբշեն ձեն է հետաքրքիր, այնտեղ ինչ-որ վիդեո, միդեո, պամոցո սալես են, կինո, կչի ձլ են աղտեն, լավ է քորի դու բաբշեն, ձե դա են է, դա հետաքրքիր տանսկը, կապել է, չէ անջը դու գա, չէ, Արա հին ապնովի վիդյան է, արա Արա լավ էլ է Բեն ընդա վիվար այս բոյան է Համել ես բանել եմ փոխը, չեն եմ այկ Է, արա Չեմ ճանչում էլ է հիմիկա վավան, արա Արա բես ընդ ուզվել է, էլ է Դե ժորջան, ինչ ասենք, սենց էր տրեներով կեն փոխվել լավ,
մեզ արդեն տուշով է ուստրվում, մենք ստե տժում ենք ընկերների հետ, ես ամոնտերս երկուսը պպզել են, ես ինչ են անում, ովքեր կամ ես աղջիկան ձերդը տանը մարա, լավ դեկըք, հրեսենս գյու տանում, իպրև տիկտոք ես ուզում նգաս, հայլը սիրտը վրստոցարա, Դե, սենց էլի, ես իմ ոնց էր մի ֆիչսկին աբորնը վրեն նկարած, էլ կամ մետել էտ բանի վրով պրակ, աշկեքի վրով խոսենք, նկոր պերսանաժներ, թուլ, անըք բանիք, բանի, տացույի վրեն ասեմ, Ամս հիմա տեն մպյոջան, ես 65-րդ լևելը, ես իրավրեն ունեմ կանդ ֆրագմենտ, 412 ֆրագմենտ, հիմա ինձ պետք է 1800 ու ուժեղացնեմ պերսոնաժին, այն վաղտով է հիշում 5000 ժող, 5000 ֆրագմենտ, ու սյո նոր պերսոնաժը ուժեղացնում էր, ամենայն չսիաս պահներ էդի, լավ եկեք մի հատ բան անենք, ինչ պերսոնաժ ներ ունենք, որոշին շատ է, ստեմ են, հարա մենածել անձի, ես իվ եկալը, բայց ես դժվար թե շուտ տան, ես ինչ ասել անում է, բանը, ինչ էլ, կանոն մորձը, մեղ լայքը, բանը, Ստեֆին այնց հիմա սպյազ է սյու լավորում, սյու ուրիշ բանը չի մենում ընձի վեկալելու, ժողջին, որոս, մնացը ծախ կան արդեն, մնացը տենեցը որ ունեմ էլ է արդեն, ուրը ոլչարը, դեղ ժողջը, հա մեկ էլ արդեն մեզ կրեկել ես լիշնիվ սևի բանը հեշ վեկալելեք դե չէ, Կանեք տենեմ որ ահ կանյակի որ 13 հոգի մալադեց ստի ստի չէ այ բայց հոպուշ կարտ ենք սարքը բայց ոչ էլ օգտվում է Վավշե տենեմ ես ինչ անում ստեղ հա սխալ տեղին գալի Լավ, ուրեմն ստեմ, ինչ պրիզներ կան, ժող, ոնց էսի լցնենք, շատերը տևի հաստատ խաղամ եք, բայց չեք կա լսել, չեն էլ, եվի էսի ենվաղ չկա, չեն, առաջին էստը կուպոն ու փող, բան, բա, եգորդի մեջ պարաշուտ էլ ատալ, էսի եգորդն է, չէ, երորդի մեջ պարաշուտ ատալի, Մստի բան, ավատար, ֆոն, հիմա ես ստեմ ընդի տավել է UMP skin, ստացիստիկան ժորջան, պլուս կորոստ, մին պլուս դալնաստ, մինուս պերեզարյատքը, հետո որ հելնենք, ես վարդակունի վերջը, մեզ կտա լուտ բոքս, բոս, հետո մեզ կտան բան սկիտբորդ, Հետո մեզ կտան ժողջան պամիտնի սնաչուկ ու ամենը գլավնին վերջում մեզ տալու են այսս բոմբ էմոցիա։ ժողջան հիմա շատ էտ հետաքրքիա, ոնց էսի լծնենք։ Դժբարբան չկը, ուղակի դու բան ես անում, մտնում ես լիչնի ոստրով, մենակ լիչնի ոստրով խաղալով, էսի կլծնես դու, ես արդեն լծրել եմ մինչև վերջ, ու շատ սիրուն ու շատ էլ արագ է լսվում հույս ունենա որ ես էլ վերջապես ես այմացիան կունենամ շատ էլ լավ տեղամ ու սյո ժորջյան եկեք ես կանով վերջացնեմ իմ վիդյոն սենց բաներ է դի փոխվել ախվվան զագրուստ կենը փոխվել հեսա մի քան ուրիս կլինեն արդեն պրոմոկոտեր Free Fire Championat, հետո մի ամիս հետո արդեն նոր տարի է նոր տարի, չու գիտեմ Free Fire-ը ոնց այս նոր տարվան ռեակցիան է եղնելու, այս դե, անպայման ժողջյան
դրեք լայքերը, բաժանորդագրվեք հիմալիքին ու կտեսնվենք արդեն եվի բետկայում, չգիտեմ էլի, բագին են սովորության դարը, միատ նոր ապնով միատ բետկա, միատ ապնով միատ բետկա, սովորությունը դար արդեն, կհանդիպենք արդեն մյուս վիդյոներում, ձրետ ենք ստիկում, միշտ նոր հանդիպում.